Թուրքիայի քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության տնտեսական գծով փոխնախագահ Մեջլիսի հայ ազգի պատգամավոր Կարոփալյանը խոսել է Թուրքիայի նախագահական համակարգի անցնելուց հետո անցած 3 տարիների տնտեսական ցուցանիշների մասին։ Հայ պատգամավորը հիշեցրել է Թուրքիայի նախագահ Էրդողանի խոսքերն այն մասին, որ նախագահական համակարգին անցնելուց հետո երկրի տնտեսությունը թռիչք է արձանագրելու, ապա ներկայացրել մի շարք ցուցանիշներ։ Թուրքական լիրան դոլարի նկատմամբ արժե զրկվել է 4.55-ից, հասնելով 8.70 լիրա 1 դոլարի դիմաց։ 326 դոլար կազմող նվազագույն աշխատավարձն ավելի ցածր է, քան 330 դոլար կազմող նվազագույն զամբյուղի պարունակությունը։ Նախագահական համակարգի 3 տարում գործազուրկների թիվը 10.8%-ից հասել է 13.9%-ի, հատելով 10 միլիոնը։ 2021-ի հունիսի տվյալներով գնաճը եղել է 17.5%։ 3 տարում էլեկտրաէներգիան թանկացել է 97, գազը 93%-ով։ Փալյանն այս ամենը կապել է Էրդողանի մեկ մարդու ռեժիմի հետ, հիշեցնելով տնտեսության վերաբերյալ Էրդողանի հայտնի արտահայտությունը. «Տնտեսության պատասխանատուն անձամբ ես եմ»։ Այսօր Մոսկվայում տեղի կունենան Նիկոլ Փաշինյանի եւ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Կրեմլից հայտնել են, որ Պուտինն ու Փաշինյանը ծրագրում են դիտարկել Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ հայտարարության իրականացման ընթացքը։ Պուտինն ու Փաշինյանը քննարկելու են Արցախում մարտական գործողություններից տուժած շրջանների ազգաբնակչության աջակցության տարածաշրջանում կապերի վերականգնման հարցեր։ Ռուս քաղաքագետ Վելլուցաբան Ֆյոդոր Լուկյանովը նշում է, պետք է ֆիքսել, որ սա ընտրություններից հետո Փաշինյանի առաջին արտասահմանյան այցն է, որը տեղի է ունենում հենց Ռուսաստան, ինչը հասկանալի եւ սպասելի էր։ Ըստ նրա, սպասելի էր, քանի որ նոեմբերի եւ հունվարի հայտարարությունների ստորագրումից հետո ներքաղաքական զարգացումներն ընդհատել էին ընդհանուր կարգավորման գործընթացը, ինչին նպաստել է նաեւ Հայաստանի արտգործնախարարի բացակայությունը։ Կարգավորման գործընթացը բավականին ծավալուն գործընթաց է, քանի որ դրա մաս են կազմում ապա շրջափակման բանակցությունները, հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը, Սյունիքի անվտանգային միջոցառումները, հատկապես ռուսական հենակետերի հարցը, հումանիտար խնդիրների կարգավորումը, ռազմագերիների հարցը, սահմանազատման գործընթացը, ՀԱՊԿ-ը, որի շուրջ թե հարավային Կովկասում, թե Միջին Ասիայում ակտիվ զարգացումներ են ընթանում։ Երկու գոտում էլ ՀԱՊԿ-ից ակնկալիքներ կան, որոնցից մեկում Ռուսաստանը պատրաստակամություն է հայտնել աջակցել Տաջիկստանին, պայմանավորված աֆղանական զարգացումներով։ Այս գոտում նոր դերակատարություն է ստանում Թուրքիան, որի պաշտպանության նախարարն այցով գտնվում է Միջին Ասիայում, փորձում է աջակցություն առաջարկել Միջին Ասիական երկրներին և դառնալ այս տարածաշրջանի երկրների անվտանգության թիվ 1 երաշխավորը, թեև կա նաև ՀԱՊԿ-ը, այսինքն Ռուսաստանը, ու հաշվի առնելով հանգամանքը, որ Թուրքիային է հանձնվել Կաբուլի օդանավակայանի վերահսկողությունը, այս ցանկությունը շատ իրատեսական է։ Նրա խոսքով թուրք-ադրբեջանական մերձեցումը և նրանց առաջ քաշած օրակարգերը, ԱՄՆ վարչակազմի քաղաքականությունը, Եվրամիությունը տարածաշրջանում իր ակտիվությամբ, Վրաստանը իրեն վերագրվող դերով նոր իրավիճակ են ստեղծում տարածաշրջանում, որոնք ևս քննարկման արժանի են։ Աշխարհում անկայունության մի քանի օջախներ են ստեղծվում, որոնցում էական դերակատարություն ունեն ինչպես Թուրքիան, այնպես էլ Ռուսաստանը։ Այդ գոտիներում նրանք հակադիր ճամբարներում են։ Թուրք-ամերիկյան արճակատմանը զուգահեռ համագործակցություն է նկատվում մասնավորապես Միջին Ասիայում, որոնք այս կամ այն կերպ իրենց անդրադարձը կարող են ունենալ նաև հարավ-կովկասյան իրողությունների վրա, քանի որ Թուրքիայի հետ կարող է դերակատարություն ունենալ նաև Ադրբեջանը։ Այսինքն, առաջիկա այցի ընթացքում քննարկվելիք հարցերի շրջանակը տարածաշրջանային և արտատարածաշրջանային ու աշխարհաքաղաքական է։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, հեռախոսազրույց է ունեցել ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ և նշել, որ ստեղծված իրավիճակը չի կարելի որակել որպես միջադեպ։ Արդյոք արձագանքը համարժեք էր և արդյոք պետք է դրվի այդ կառույցից Հայաստանի դուրս գալու հարցը։ «Նախ ասեմ, որ ոչ մի զարմանալի բան Զասի պատասխանի մեջ չեմ տեսնում», ասում է Երևանի մամուլի ակումբի ղեկավար Բորիս Նավասարդյանը։ «Փաստորեն մեզ հերթական անգամ ցույց են տալիս, որ Ադրբեջանը
հետ հարաբերություններում մենք չենք կարող հույս ունենալ, որ ՀԱՊԿ-ը կկատարի իր պարտականությունները եւ որ Ադրբեջանը ոչ պակաս կարեւոր գործընկեր է ՀԱՊԿ անդամ պետությունների համար եւ որ աչք են փակելու բոլոր ոտնձգությունների նկատմամբ, որոնք լինելու են Ադրբեջանի կողմից հայկական սահմանների նկատմամբ։ Ինչ վերաբերում է Հայաստանի արձագանքին, երևի թե այն պետք է լիներ, որովհետեւ մեր տարբեր պաշտոնյաները փորձում են մեր հասարակությանը ներկայացնել, որ բոլոր անհրաժեշտ քայլերը կապված ՀԱՊԿ-ի կողմից պարտավորությունների կատարման հետ իրենք անում են։ Մյուս կողմից Եվրամիության կողմից 1.5 միլիարդ եվրոյի ծրագիր է ընդունվել Հայաստանի համար, որն ուղված է նաև Սյունիքի մարզում ծրագրեր իրագործելուն։ Հայաստանը պետք է փորձի դիվերսիֆիկացնել իր արտաքին քաղաքականությունը։ Արդյոք տեսնում եք բավարար քայլեր այդ ուղղությամբ։ Հայաստանը բնականաբար պետք է օգտագործի ցանկացած հնարավորություն, որպեսզի չհայտնվի Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև մրցակցային գործընկերության մենաշնորային ազդեցության տակ։ Եվրամիությունն այն հիմնական կառույցն է, որն ունի հստակ խողովակներ Հայաստանի հետ համագործակցելու համար, եւ դա առաջին հերթին երկկողմ շրջանակային համաձայնագիրն է, որը ստորագրվել է 2017-ին։ Դա արևելյան գործընկերության շրջանակներում Եվրամիության հետ երկկողմանի հարաբերություններն են, եւ այսօր մենք տեսնում ենք, որ Եվրամիությունը չի պատրաստվում լիովին հանձնել հարավային Կովկասը ռուս-թուրքական տիրապետությանը կամ չդարձնել դա Ռուսաստանի եւ Թուրքիայի բացարձակ պատասխանատվության գոտի։ Այն աջակցությունը, որը Եվրամիությունը պատրաստ է տրամադրել Հայաստանին, ինչ որտեղ հնարավորություն է տալիս պաշտպանվել այն ծավալապաշտական պլաններից, որոնց մասին հայտարարում է Բաքուն։ Մոտակա տարիների ընթացքում Սյունիքի մարզը բնակեցվի նաև ադրբեջանցիներով, եւ եթե Հայաստանի հարավային տարածքը չապահովվի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերով, ապա Ադրբեջանի այդ ցանկությունները կարող են իրականություն դառնալ, նույնիսկ Հայաստանի ինքնիշխանությունը ապահովելու պայմաններում, որովհետև եթե Ադրբեջանը տարբեր լծակներ օգտագործելով ստիպի Հայաստանին ընդունել Սյունիքի մարզից 30 եւ ավելի տարիներ առաջ տեղափոխված ադրբեջանցիներին, դա նշանակում է, որ առանց սոցիալ-տնտեսական զարգացման հնարավորությունների այնտեղից կլինի հայ բնակչության արտագաղթ։ Կարծում եմ, դա շատ լավ հասկանում են Եվրամիությունում։ Շատ լավ հասկանում են, ինչպիսի աշխարհակաղակական փոփոխությունների դա կբերի, ինչքանով դա կնվազեցնի արևմուտքի ազդեցությունն այստեղ, եւ բնականաբար Հայաստանին ձեռք են մեկնում, որպեսզի ի տարբերություն նախորդ տարիների Հայաստանն ընկալի այդ մեկնած ձեռքի կարևորությունը եւ օգտվի ստեղծված հնարավորություններից։ Եվրամիության կողմից նման մեծ ուշադրությունը որքանով կարող է շարժել Ռուսաստանի խանդը։ Դա բավականին բարդ հարց է, որովհետև բավականին հակասական գործընթացներ կան։ Մի կողմից Ռուսաստանը դիտարկում է Թուրքիային որպես գործընկեր արևմուտքի դեմ, մյուս կողմից Թուրքիայի դիրքերի ամրապնդումը հարավային Կովկասում կարող է նշանակել նաև Ռուսաստանի նահանջը։ Այստեղ Հայաստանի կողմից անհրաժեշտ են շատ հմուտ դիվանագիտական քայլեր, դիվանագիտական աշխատանք, որպեսզի կարողանանք պահպանել համատեղումը եւ Ռուսաստանի շահերի եւ Հայաստանի շահերի եւ Եվրամիության շահերի։ Ես կարծում եմ, որ հետևողական եւ պրոֆեսիոնալ աշխատանքի պայմաններում մեր իշխանությունները առաջին հերթին արտաքին քաղաքական գերատեսչությունը կարող են այստեղ գտնել ոչ թե հակասություններ, ոչ թե խանդի դրսևորումներ, այլ համագործակցության համար անհրաժեշտ մոդելներ բոլորի հետ։